Բարև ձեզ, հարգելի հանդիսատեսներ, իմ անունն է Տիգրան Խզմալյան, ես Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահն եմ, բայց այսօր այս տաղավարում ես մի փոքր անսովոր դերում եմ, ես հաղորդավար եմ լինելու, որովհետև մենք այսօր ունենք շատ հետաքրքիր հյուրեր, որոնք ներկայացնում են Եվրոպայի ամենահին քաղաքական կազմակերպությունը, այն կոչվում է PanEuropa. Ես կներկայացնեմ իրենց սկզբից և հետո մի փոքր կպատմեմ այդ կազմակերպության մասին ու հետո մենք հարցերով ու պատասխաններով կփորձենք բացատրել նրանց այցելության իմաստը, նպատակը։ Նախ եւ առաջ ես հպարտությամբ ներկայացնում եմ տիկին Վալպուրգա Դուգլաս ֆոն Հաբսբուրգին, եթե հիշում եք դպրոցական պատմության դասերը, Ֆոն Հաբսբուրգները դա ավստրիական թագավորական տան ազգանունն է եւ նա ներկայացնում է հենց այդ հնագույն ավստրո-գերմանական ընտանիքը, նա ժառանգորդն է Հաբսբուրգների եւ մեր երկրորդ հյուրը պարոն Ռայնհարդ Գլուչեկն է, որը գլխավորում է PanEuropa կազմակերպության ավստրիական ճյուղը, այսինքն PanEuropa Austria. Ես մի փոքր պետք է բացատրեմ ինչու ենք մենք հրավիրել իրենց այստեղ եւ սա անչափ կարեւոր է Հայաստանի ապագայի համար ոչ միայն այն պատճառով որ ես ներկայացնում եմ եվրոպական կուսակցությունը եւ բնականաբար շահագրգռված եմ որ Հայաստանում լինի ավելի շատ Եվրոպա PanEuropa-ն ստեղծվեց 1922 թվականին, 101 տարի առաջ, անցյալ տարի իրենք 100-ամյակը նշեցին, եւ դա փաստորեն ստեղծվեց առաջին համաշխարհային պատերազմից 4 տարի անց, երբ որ 4 կայսրություն ավստրո-հունգարականը, ռուսականը, օսմանյան կայսրությունը փլուզվեցին, բրիտանական կայսրությունը նույնպես գտնվում էր ճգնաժամում Եվ Հաբսբուրգները որոշեցին, որ պարակտված, թուլացած եւ ամայացած Եվրոպան, որը կորցրել էր 10 միլիոնից ավել բնակչություն, ընդ որում մենք հայերս չպետք է մոռանանք, որ ցեղասպանության հայ զոհերը իրականում առաջին համաշխարհային պատերազմի զոհ են, որտեղ ցեղասպանությունը, ինչպես եւ Սարդարապատի հերոսամարտը, դա առաջին համաշխարհային պատերազմի անկախտելի մասեր են։ Մեզ սովորեցնում են այնպես, որ մենք չպատկերացնենք այդ երկու գործընթացների իրականում նույն բնույթը Այդպես որ մենք այն ժամանակ Անտանտայի անդամն էինք, ահա ինչու Հայաստանը ի տարբերություն մեր հարևանների, Վրաստանի եւ նորաստեղծ Ադրբեջանի իրավունք ունեցավ ստորագրել Փարիզյան խաղաղ կոնֆերանսը Սևրի պայմանագիրը, որովհետեւ մենք հաղթող երկրների անդամ էինք, դաշնության անդամ էինք, Անտանտայի անդամ։ Եվ ահա 1922 թվականի Հաբսբուրգները, որոնք արդեն կորցրել էին իշխանություն, իրենք որոշեցին, որ գաղափարախոսությունը համաեվրոպական գաղափարախոսություն ավելի կարևոր եւ վեր է բոլոր ազգային սահմաններից եւ ստեղծեցին մի գաղափար, որը պետք է միավորեր Եվրոպան որպես գաղափարախոսություն, որպես քաղաքակրթություն եւ առաջին ղեկավարը Օտտո ֆոն Հաբսբուրգը, տիկին Վալպուրգայի հայրը հիմք է դրել այդ շարժմանը, որի անդամները Եվրոպայի մշակույթի, քաղաքականության, գիտության փայլուն ներկայացուցիչներն են, ասեմ միայն մի քանի անուն, դա Ալբերտ Այնշտայնը եւ Զիգմունդ Ֆրոյդը, դա Ֆրանսիայի առասպելական նախագահ Շարլ դե Գոլն էր եւ հետ պատերազմյան Գերմանիայի առաջին կանցլեր Կոնրադ Ադենաուերը, ահա ինչպիսի հյուրեր մենք ունենք այսօր, պարոն Գլուչեկը ներկայացնում է հենց Ավստրիան, իսկ տիկին Վալպուրգան, քանի որ նա ամուսնացել էր Շվեդիայում, նա ներկայացնում է այս պահին Շվեդիան, նա շվեդական Ռիքսդագի խորհրդարանի անդամ էր տարիներ շարունակ եւ ինչպես ասացի PanEuropa համաեվրոպական կազմակերպության փոխնախագահն է։ Հիմա ես կդիմեմ իրենց խնդրանքով
պատմել ինչ են իրենք տեսել Հայաստանում, ինչպիսի տպավորություն է թողել եւ ինչու են իրենք եկել. So I introduced a little bit the goals and the background of your visit, a little bit the background of PanEuropa, but feel free and take the field, explain what you are coming with. Well, thank you very much for the possibility for us to come to Armenia and see that how Armenia is trying to find its way towards Europe. Շնորհակալություն այս հնարավորության համար Հայաստան այցելելու եւ տեսնել այն, որ Հայաստանը փնտրում է իր ճանապարհը դեպի Եվրոպա. I think it is very important that it's not only the politicians but even the non-governmental organizations who help in this respect. Կարծում եմ ոչ միայն կուսակցությունների, այլ նաև հասարակության եւ հասարակական կազմակերպությունների մասնակցությունը այդ գործընթացին շատ կարեւոր է. And PanEuropean Union is the oldest non-governmental organization working for the unification of Europe. PanEuropa դա ամենահին ոչ կառավարական կազմակերպությունն է, որը 1922 թվականից աշխատում է հանուն Եվրոպայի միավորման. We celebrated 100 years of our existence last year, and that means we were already a non-governmental organization before the expression non-governmental organization existed. Մենք ոչ կառավարական կազմակերպություն ենք մինչև այդ գաղափարը ոչ կառավարական կազմակերպությունները ընդհանրապես հայտնվեց եւ անցյալ տարի մենք նշեցինք PanEuropa կազմակերպության 100-ամյակը. And in this respect, it's interesting to think that in 100 years, our organization only had 3 presidents. That shows that we are trying to do everything. We are not here to do something quick, a quick fix, but we are here for a long-term commitment. Այս 100-ամյակի ընթացքում մեր կազմակերպությունը գլխավորում էին ընդամենը 3 նախագահ եւ ես սա հիշատակում եմ հասկացնելու համար, որ մենք չենք փնտրում արագ լուծումներ, մենք գալիս ենք երկար վերլուծությունից հետո եւ գալիս ենք որպեսզի մնանք եւ աշխատենք երկարաժամկետ. Well, if we now launch a pan-European Union of Armenia, we want to be here to the day that Armenia joins the European Union. Մենք այստեղ եկել ենք գլխավոր նպատակով, որպեսզի սա արդեն ես իմ անունից ասեմ, Հայաստանի Եվրոպական կուսակցության հետ միասին մեր նախաձեռնությամբ Տիկին եւ պարոնը եկել են ստեղծելու PanEuropa Հայաստան, PanEuropa Armenia կառույցը, որը մասնակցելու է, որը միանալու է PanEuropa միջազգային ընտանիքին. And I think that it's also important to think PanEurope has always had as an idea to destroy the Iron Curtain. Ես կարծում եմ, որ ժամանակին PanEuropa որպես գաղափարախոսություն եւ որպես միջոց կարևոր դեր խաղաց երկաթե վառաքույրը քանդելու գործում. In 1989 we had organized the pan-European picnic at the Austro-Hungarian border. 1989. 1989 թվականին մենք կազմակերպեցինք բացօթյա մի հավաք, որը կատակով անվանեցինք պիկնիկ, ավստրո-հունգարական սահմանի վրա. And there 661 people from East Germany fled to the west. Եվ այդ ընթացքում 600-ից ավել արևելյան գերմանացիներ, որոնք մասնակցում էին այդ միջոցառմանը, կարողացան տեղափոխվել արևմտյան Գերմանիա, այդպես սկսվեց փաստորեն այդ հսկայական փախուստը. And that was the start of the fall of the Iron Curtain. Դա էր հենց այդ օրն էր իրականում սկիզբը երկաթե վառաքույրի քանդման գործընթացին. So we celebrated with all the countries that became liberated at that time their accession to the European Union, and we are going to celebrate the same thing with Armenia. Այդպես որ մենք ակունքներում ենք կանգնած եւ մենք շնորհավորում ենք եւ տոնում ենք Արևելյան Եվրոպայի երկրների ազատագրումը սովետական լծից եւ հիմա մենք այստեղ ենք որպեսզի առաջնորդենք եւ ձեզ հետ միասին տոնենք մոտալուտ եւ մոտ ապագայում տեղի այն որ տեղի կունենա շուտով Հայաստանի ազատագրումը եւ Հայաստանի միացումը Եվրոպային. Հիմա խոսքը կտամ պարոն Ռայնհարդ Գլուչեկին, որը գլխավորում ինչպես ասացի PanEuropa Austria կազմակերպությունը.
maybe I come back to the idea which is behind PanEuropa. PanEuropa, or the original principle of PanEuropa, it's a geopolitical concept. It's a geopolitical concept because when you see the situation which existed in the time when it was founded, this was 4 years after World War I, which means the European order was destroyed. Europe was split up in states, in small states. A big European internal market was destroyed with a lot of negative economic and social, etc. consequences. And all of these small countries tried to export their problems which could not work. Ես կուզեի մտքով վերադառնալ 1922 թվական, որպեսզի դուք հասկանաք, ինչպիսին էր Եվրոպան 100 տարի առաջ։ Ընդամենը մի քանի տարի էր անցել ավերիչ առաջին աշխարհամարտից հետո եւ քանդված էր ամեն ինչ, քանդված էին սահմանները, քանդված էին ընդհանուր շուկան։ Եվրոպան իրենից ներկայացնում էր խայտաբղետ մի պատկեր, որտեղ փոքրացած երկրները, որ մնացել են կայսրությունների անկումից հետո, կարող են արտահանել միայն իրենց խնդիրները, իրենց ցավերը եւ իրենց ոչ մի բան չէր միավորում։ And at this time, Richard Coudenhove-Kalergi, the founder of PanEuropa, analyzed the situation. By the way, he was under 30 years at that time. Yeah? And his conclusion was, okay, if you don't find a solution which unifies Europe somehow, we will go into a next war. He called it the future war. And so he wrote an article, PanEuropa proposal, and proposed that Europe comes together to form a European foreign and security policy, to form an internal market, and to create a European court. So three pillars, and at the same time, of course, the freedom of people, liberty, human rights, personal dignity, democracy, free market economy. These are principles which stand behind that, and also the principle of Christianity. Could you please spell his name once again in order I make sure I am not spelling it wrong? Richard Coudenhove-Kalergi. Kalergi. Richard Coudenhove-Kalergi այն մարդը, որը 37 տարեկանում փաստորեն առաջացրեց այդ գաղափարը եւ այդ գաղափարը դրվեց Պանեվրոպա կազմակերպության գաղափարախոսության հիմքում։ Ինչ էր ասում նա, 3 հիմնական սյուն պետք է վերականգնվի Եվրոպայում, որպեսզի Եվրոպան կրկին դառնա քաղաքակրթություն միավորված մայրցամաք։ Դա ընդհանուր շուկան է, դա ընդհանուր արտաքին քաղաքականությունն է եւ ընդհանուր դատական համակարգ, որպեսզի մարդիկ զգան, որ այս մայրցամաքում, այս քաղաքակրթության ներքո գործում է նույն օրենքը։ Այս 3 պայմանները հանդիսացան Եվրոպայի միավորման խթանը եւ ինչպես կարելի է հեշտ նկատել, դրանք հետո դրվեցին նաեւ Եվրամիության ստեղծման հիմքում, բայց մենք ավելացնում ենք 4-րդ կարևորագույն մեր կարծիքով, ասեց պարոն Կլուչեկը, գաղափարը, դա քրիստոնեությունն է, քրիստոնեական արժեքներն են, քրիստոնեական գաղափարախոսությունն է Եվրոպայի հիմքը մեզ համար։ And these principles are still very important for the work of the Pan-European Union. That's why we created, or it was especially her father, Otto von Habsburg, who then was the second president of PanEuropa for a long time. This slogan, PanEuropa is all of Europe, which means for us that any European country has the right to join this process of European unification. Any European country has the right to join the European Union. Տիկին Վալբուրգայի հայրը Օտտո ֆոն Հաբսբուրգը, որը երկրորդ նախագահն էր Պանեվրոպայի, առաջարկեց եւս մեկ կարևոր գաղափար, որ Պանեվրոպան դա ողջ Եվրոպայի համար է, բոլոր եվրոպական երկրների, որոնք պետք է ազատության, ազատատենչության հիմքը դնելով որպես իրենց նպատակ կարողանան միավորվել նոր հետ պատերազմյան Եվրոպայում եւ դա շարունակում է մնալ եվրոպայական քաղաքակրթության աստառը եւ գերխնդիրը։ And therefore the process of enlargement is very important for us as PanEuropa. So we stand for
For example, the enlargement in the southeastern European region, 6 countries, now so-called Western Balkans, which are not part of the European Union. We propose that we change the neighborhood policy, which excludes membership in the European Union, to an accession policy, Ukraine, Georgia, Armenia. Բանային է, որ PanEuropan ոչ շատ հայտնի, բայց իրականում շատ կարևոր լծակ է, որը կանգնած է եվրոպական քաղաքականության հետկուլիսյան այդ մեխանիզմներում եւ հենց PanEuropa-ի ազդեցության տակ Արևմտյան Բալկանները ժամանակին դա Հարավսլավիայի բաժանումից հետո էր հիմա ունեն հնարավորություն միանալ Եվրոպային եւ ի տարբերություն որոշ երկրների եւ որոշ կազմակերպությունների PanEuropan ջատագովն է Եվրոպայի ընդլայնմանը եւ հիմա PanEuropan շատ է կարեւորում Ուկրաինայի, Մոլդովայի, Վրաստանի եւ Հայաստանի միացմանը միավորված Եվրոպային. Thank you. You added, I think, Moldova, because I forgot it before. And then another point is that we create in this European Union a common foreign and security policy, because the challenges in the geopolitical field are very, very high for Europe. Think about Russia, think about China. Մենք շատ են կարևորում ընդհանուր արժեքներ եւ ընդհանուր անվտանգային քաղաքականությունը, որովհետեւ մենք չենք կարող անտեսել այն սպառնալիքները, որոնք խոյացել են վերջերս հատկապես ինդեմ Ռուսաստանի եւ Չինաստանի այդ երկու երկրները հիմա դիտվում են մեր տեսակետից որպես սպառնալիք եվրոպական քաղաքակրթությանը եւ մեր միասնությանը. We see the struggle between the free world and the world of the despotism, and we stand clearly for the free world. Մենք տեսնում ենք, որ աշխարհում հիմա տեղի ունենում պայքար երկու ճամբարների ազատության վրա հիմնված երկրների միության եւ բռնապետության, եւ մենք հստակորեն ձեր կողմն ենք ազատության եւ ազատատենչության կողմն ենք. Miss von Habsburg, I told you that European flag, which is here nicely put near Armenian flag, which is my personal dream and maybe a growing majority of my fellow compatriots think like this. I told you that European flag is a symbol of security, which is quite maybe unusual for you there in old Europe. You regard European flag as a symbol of freedom, symbol of prosperity, liberalism, but in terms of security, it might be something new, because for us, this is a very special day today. Just 1 year ago, this day, Azerbaijani forces attacked not Nagorno-Karabakh, but very sovereign territory of Armenia, and we lost in 2 days fights 223 young Armenian soldiers, 80-90 years old boys, who were protecting the sovereign territory of Armenian Republic. And afterwards, the first reaction was European Union's claim that European monitors should be located on the eastern and then on southern border of Armenia. So you see unarmed monitors in very modest number, less than 200. They are armed with only blue flag with golden stars. And this is a symbol of security, because the main problem of our country now is a security. If you will allow, I'll shortly translate that, and then I'll ask you to comment. Ես ասացի, որ այսօր այս երկու օրը շատ յուրահատուկ են, ուղիղ 1 տարի առաջ 2022 թվականի այս սեպտեմբերյան օրերին մենք ենթարկվեցինք Հայաստանի Հանրապետության տարածքը ենթարկվեց ադրբեջանական հարձակմանը, եւ մենք բոլորս դառնությամբ հիշում ենք, որ ուղիղ 1 տարի առաջ 223, եթե ոչ ավել երիտասարդ հայ զինվոր սպանվել են, պաշտպանելով մեր երկրի սահմանները։
եւ մի քանի օր անց Եվրոպական միությունը ի տարբերություն ՀԱՊԿ-ի, որի մասին ես հիմա չեմ ուզում խոսել, բայց Եվրոպական միությունը շատ արագ որոշում ընդունեց դիտորդներ ուղարկել եւ դիտորդական առաքելությունը առ այսօր կանգնած է Հայաստանի արևելյան եւ հարավային սահմաններին եւ թեև իրենք անզեն են, ավելի ճիշտ զինված են միայն այս դրոշով, կապույտ դրոշը 12 ոսկեգույն աստղերով, այդ դրոշը հանդիսանում է մեր երկրի անվտանգության խորհրդանիշը եւ ես ասացի, որ եվրոպացիները սովորաբար այս դրոշի հետ կապում են ազատության, բարգավաճության, բայց ոչ անվտանգության խնդիրը մեզ համար մի երկրի, մի ազգի համար, որտեղ անվտանգությունը դա գոյաբանական հարց է, էգզիստենցիալ հարց է, եվրոպական դրոշը նաև անվտանգության խորհրդանիշ է եւ ես մեր հյուրերի ուշադրությունը հրավիրեցի այդ հանգամանքին. So did you feel wherever that European flag could be a symbol of physical protection and security? Well, first and foremost, I want to say I think it's historically interesting that precisely 1 year after these problems, we are creating PanEuropa Armenia. And I mean, we cannot do so much for the security direct. We are here, we want to say Armenia is a part of, well, for us, is a part of Europe. That's the only thing we can say. And I think it's very important that the European flag not only stands for administration in Brussels and in Strasbourg, but also stands for security. And this is what I think is one of the important messages that we are taking home with us from our trip here. Տիկին Փոն Հաբսբուրգն ասաց, սա պատահականություն չէ երևի, սա պատմական երևույթ է, որ ուղիղ 1 տարի անց այդ ողբերգական իրադարձություններից 1 տարի անց PanEuropa-ի ղեկավարության ներկայացությունը գտնվում է Հայաստանում, մենք չենք պատրաստում դա հատուկ այսպես ստացվեց, բայց առավել եւս ինչ որ օրինաչափություն է տեսնում Տիկին Փոն Հաբսբուրգը այս հանգամանքում եւ մեզ համար ասաց նա Հայաստանը Եվրոպայի մաս է եւ մենք պետք է հասցնենք այդ գաղափարը Բրյուսել եւ Ստրասբուրգ, որտեղ եվրոպական բյուրոկրատիան դեռևս չի ձևակերպել այդ խնդիրը, բայց մենք աշխատելու ենք ձեզ հետ միասին, որպեսզի այդ անվտանգության խնդիրը նույնպես դառնա եվրոպացիների ուշադրության կենտրոն եւ Հայաստանը միանա եվրոպական ընտանիքին. Well, the European Union was established, or the process of European unification began directly after World War II. And this means the idea behind that is that wars do not solve any problems. We have to find other instruments to solve problems. And this message, I think, also stands behind the European flag here on the border. A war does not bring any solution, it just creates chaos and a lot of blood and whatever. But the European idea is to solve problems on a table, sitting together, talking, negotiating, and always having behind the idea of freedom and liberty for people. Look, it's interesting. It took World War I to create Pan-Europe. It took World War II to create European Union. Yes. And it took 44 days war for Armenia to start to think about its European choice. Yeah. I will tell that. Պարոն Կլուչիկը ասեց, եւ ես մեկնաբանեցի, մենք միասին փաստորեն եկանք մի հետաքրքիր եզրակացության, փաստորեն առաջին համաշխարհային պատերազմից հետո ստեղծվեց PanEuropa գաղափարը եւ միջազգային կազմակերպություն այդ կառույցը։ Երկրորդ համաշխարհային պատերազմ պահանջվեց, որպեսզի Եվրոմիությունը ստեղծվի։ Եվ ահա մեր 44-օրյա պատերազմից հետո միայն Հայաստանը լրջորեն սկսեց մտածելու Եվրոպային միանալու գաղափարի մասին եւ պարոն Կլուչիկը ընդգծեց, որ ի վերջո անվտանգությունը ոչ թե պատերազմներով է հասնում, խաղաղությունը միայն բանակցություններով, այսպիսի կլոր սեղանի շուրջը կարելի է լինի կայուն եւ տևական.
So, thank you very much for this presentation. If you want some final remarks, because I would emphasize that together we will sign tomorrow or day after tomorrow the agreement, and by this we are baptizing PanEuropa Armenia. Well, let me just tell you, I'm very grateful that we are going to have PanEuropa Armenia, because not only does Armenia need the EU for security, I think Armenia also needs Pan-Europe, because then you will have friends all over Europe who think the same way you do, because it's not only Reinhard and myself, we have many, many more friends who all want to see Armenia in the European Union. Thank you. I couldn't say it better. Yeah. Վերջում տիկին Վալբուրգը ֆոն Հաբսբուրգը ասաց, որ մենք երջանիկ ենք եւ շնորհակալ ենք, որ այս օրերին այստեղ ենք, որովհետեւ Pan-Եվրոպա գաղափարը մտնում է Հայաստան, մենք միասին կնքելու ենք վաղը կամ վաղը չէ մյուս օրը ֆորմալ համաձայնագիր առայն, որ Pan-Եվրոպա համաշխարհային եւ համաեվրոպական կազմակերպության ղեկավարությունը մի կողմից, Եվրոպայի Հայաստանի եվրոպական կուսակցությունը մյուս կողմից համաձայնագիր են կնքում, որ Հայաստանում հիմնվում է Pan-Եվրոպա Armenia կազմակերպությունը, որը այս մեծ ընտանիքի մաս է դառնալու, եւ ինչպես ասաց Տիկին Վալբուրգան, մենք ունենք բազմաթիվ բարեկամներ քաղաքական շրջանակներում, ոչ միայն մենք երկուսով, նրանք նույնպես պատվիրակել են մեզ այս այցը եւ ասել են, որ իրենք սպասում են, երբ է Հայաստանը միանալու Եվրոպային։ Սրանով մենք by this we can finalize our short meeting around this table. Սրանով մենք ավարտում ենք մեր կարճ ներկայացումը Pan-Եվրոպայի եւ Pan-Եվրոպա Արմենիայի։ Ես շնորհակալ եմ ձեր ուշադրության համար եւ լիահույս եմ, որ մեր սպասելիքները կիրականանան շատ շուտով։ Հայաստանը Եվրոպա է եւ վերջ։